Մենք ներս մտնելու ցանկություն չունենք։ Մենք բազմաթիվ անգամ ասել ենք, որ պետական կառավարման համակարգը այլևս չի սպասարկում։ Մեր հանրային ծառայողների վրա լուրջ ճնշումներ են գործադրում այս լուսապարկերը, բազմաթիվ մարդկանց, նույնիսկ հանրային ծառայողների բարեկամները, եթե մասնակցում են հանրահավաքներին, իրենց աշխատանքից ազատում են։ Սրանով նախ մեր աջակցությունն ենք հայտնում իրենց, որ իմանան իրենք մենակ չեն եւ դուրս գան միանան այս պայքարին։ Երկրորդը պետական շենքերը արգելափակելով ցույց ենք տալիս, որ Նիկոլը երկրում չունի այլևս իշխանություն։ Այս գործընթացը լինելու է պարբերաբար, մինչև հասնենք այն կետին, որ այլևս պետական կառավարման համակարգը ենթարկի ինքնալուծարման եւ չծառայի այս խեղկատակին։ Իհարկե նույն կարծիքին եմ, հայ ժողովուրդը ոտքի է կանգնել։ Տեսեք, բոլոր այն խոսակցությունները, որ շարժումը կմարի, եթե հանգարց երկար տևի, մարդիկ այլևս դուրս չեն գա, հենց հիմա էլ հաստն է եւ ապացույց, որ այս շարժումը որևէ կերպ հնարավոր չի կասեցնել։ Իսկ ինչու առավոտյան կառավարության շենքը չշրջափակեցիք, որտեղ նիստ էր ընթանում եւ վարչապետն էր այնտեղ եւ կառավարության անդամը։ Որտեղ կանենք հանգիստ եղեք, ամեն ինչ ունի իր ճիշտ ժամանակը եւ օրը։ Մենք ունենք հայլերի ու գործողությունների ծրագիր, որը հետևողականորեն իրականացնում ենք, ձեզ չենք հիասթափեցնի, այդ օրն էլ կգա։ Երբ որ քաղաքացիների թիվը մեծ է լինում, ոստիկանները հասկանում են, որ այլևս ուշ կիրառել հնարավոր չի, ոնց որ հիմա։ Երբ որ տեսնում են քիչ է, ոստիկանները դիմում են բացահայտ ապօրինությունների, բացահայտ ճնշումների։ Այսօր 6 հոկտեմբերից Գերմանիա ընդարգել երիտասարդներին, որոնք իրազեկման ակցիայով համալսարաններում էին, անգամ են 13 տարեկան անչափացին են փորձել։ Ես ասեցի, իրանք այդ ձև են պահում, երբ որ քիչ են լինում։ Բայց երբ որ մարդիկ այսքան այս քանակությամբ են, այլևս անկասելի է, որովը հենց մեր նպատակը նաև դա է, որ ինչ որ պահի հասնենք մի աշխյանի, որ թելագարին զեկուցեն, որ այլևս երկրում կա լիարժեք երիշխանություն, երկիշխանություն, որը հնարավոր չի որևէ կերպ կասեցնել։ Մենք ամբողջությամբ այդ գծի մեջ ենք եւ տեսնում ենք հետևողականը պայքարը առաջ է գնում։ Եթե զեկուցեն, այս պահին ինչ են զեկուցելու։ Այս պահին էլ հիմա ինչ կարան անեն, դուք ինչ եք կարծում, այս քանակությամ մարդկանց որևէ ոստիկանական ուժ կարող է ճնշման գործադրել։ Էսա իշխանապահության բանաձևը, սա է։ Կա հանրային պահանջ, այդ հանրային պահանջը գործնականում փողոցում ձևակերպել եւ տուն ճանապարհը։ Այս պրոցեսի մեջ են։ Ազգային ժողով վերադառնալու եք, որովհետեւ մամուլում խոսակցություններ կան, որ ուզում են զրկել ձեզ պատգամավորական մանդատից հաշվի առնելով բացակայությունը։ Այդ մանդատը գիտեք ինչքան երկրորդական է, մենք ժողովրդի մանդատում ենք։ Այսինքն իրավիճակը փոխվի, մարդիկ իրավիճակին չեն տիրապետում։ Ասենք ես պատգամավոր կլինեմ, թե չեմ լինի, դա գիտեք ինչքան երկրորդական է այս ամեն ինչի մեջ, ինչ որ գոյություն ունի։ Մենք գիտենք ինչի մեջ ենք մտել ու ինչի համար։ Եկեք, բայց մեր միջոցառումը ծախում։